Վայլյուսենք ասում է շատ սիրելի հերոստատի տողին, այսօր 2015 թվականի հունիսի 25-ն է, արևային այսպես բարձր տրամադրությամբ ձեզ ուզում ենք մաղթել արևային բարձր տրամադրություն և շարունակում մեր եթերը։ Եվ ինչպես ասում էր Ցիցերոնը, կույր է դարձնում ոչ միայն երջանկության աստվածուհին Ֆորտունան, այլ նաև նա երջանկացնում է բոլոր նրանց, ում հանդիպում է։ Ֆորտունա մարզային թիմին ձեզ մաղթում է բարձր տրամադրություն և իհարկե երջանկություն։ Վայլյուս եմ ասում նաև իմ գործընկերուհին, Վայլյուս անե։ Վայլյուս, Վայլյուս հարգելի հեռուստատեսողներ, բարի առավոտ բոլոր նրանց, ովքեր արդեն բաց սենյակում են, բոլորիդ մաղթում ենք հաճելի զգացողություններով լի օր։ Ես էլ ուզում եմ բարի առավոտ ասել հենի շոուի խոսքերով, և երջանիկ պատահականություններն իսկապես սակավ են լինում, բայց ավելի սակավ հանդիպում են այն մարդիկ, ովքեր օգտվում են հենց այդ պատահականություններից։ Թող այսօր ձեր կյանքում երջանիկ ակնթարթներով լի լինի օրը, և բոլորիդ մաղթում ենք բարձր, շատ լավ տրամադրություն։ Եվ քանի որ եթերաշրջանի վերջին օրն եմ ես և Անին ձեզ ողջունում, ուրեմն մաղթում ենք, որ հագեցած լինի այլ առավել լավ դրական լիցքերով։ Բարի առավոտ եւս մեկ անգամ։ Այս սիրելի հեռուստատեսող եւ ամեն դեպքում օրը դրական հաճելի տրամադրությամբ այսպես սկսելու համար հիշեք, որ առաջին հերթին դուք պետք է այդ օրը դրական, չէ՞, այն դրական էներգիայով լցնեք եւ հաստատ իմացեք, որ օրն էլ եւ ամեն ինչը կլցվի դրական էներգիայով։ Ասել եք, ինչպես սկսեք առավոտը, այնքան էլ շնորհակալ։ Այո։ Եվ այսօր խոսելու ենք հետաքրքիր, ինչ որ բոլորիս համար հետաքրքիր ինտերնետային նորությունների մասին, այսպես եւ Twitter-ում առաջին գրառումը արվել է այդ ծառայության հիմնադիր Ջեք Դորսի կողմից 2006 թվականի մարտի 21-ին։ Ով չի սիրում եւ ով չի օգտվում Facebook-ից, կարծում եմ արդեն շատ քչերը չեն օգտվում։ Մարկ Ցուկերբերգի Facebook-յան հաշվի կարգաթիվը պարզվում է 4-ն, սակայն նա օգտվում է նաեւ 1-ից եւ 3-ից։ Բայց ներկապահին դրանցից յուրաքանչյուրի որոնումը տանում է ոչ մի տեղ, հետաքրքիր եւս մեկ փաստ նորից ինտերնետից։ Այո, եւ առաջին YouTube-յան այդ տեսահոլովակը բոլորիս համար իսկ հետաքրքիր կլինի, դա տեղադրվել է 2005 թվականի ապրիլի 23-ին, ես կենթանաբանական այգում տեսահոլովակն էր, որը մինչև այժմ սիրելի հեռուստատեսող գոյություն ունի եւ ունի մոտ 24 միլիոն դիտում։ Դու նայում ես նյութերը, որպեսզի դիտում ավելացնես, թե որ հետաքրքիր։ Չէ, ուղղակի անեք դիտես, հետաքրքիր է, ասենք, ոչ տեսահոլովակը կամ նյութը ինչքան դիտում ունի։ Պետք է դես ինչ չեմ սիրում, երբ ուղարկում են ընկերներ, ծանոթներ, բարեկամներ, ասես մեխանիկո լայքես կհավանես, դա չեմ սիրում, դա ջերմ է, այո։ Յուրաքանչյուր ողնողական հարցում Google-ը պատասխանում է ու հաղթահարում Միջինում, հարգելի բարեկամներ, 2500 կիլոմետր մինչև ֆիրմայի տեղեկատվության մշակման կենտրոն և յետը վերադառնում հարցում իրականացնողին՝ որոնման արդյունքով։ Ուզում եմ հայտնվել անցյալի ինտերնետում, բարի գալուստ Տիեզերական ջեմ ֆիլմի պաշտոնական էջ, որի այո, որ մեկնարկը տրվել է 1996 թվականին և գոյություն ունի մինչև այսօր։ Այն տարբերվում է դասական 90-ական կայքերի տիպիկ դիզայնով, ավելի հնաոճ, այսպես ասած, տարբերակով, այստեղ կարելի է գտնել բազմաթիվ շարժական նկարներ և ձայնային էֆեկտներ։ Անի Google-ում ավելի հաճախ ինչն ես որոնում, ինչ ես փնտրում։ Հիմնականում բոլոր հետաքրքիր ինչ-որ նյութեր ինձ թվում է բոլորը Google-ում ենք, չէ՞, փնտրում։ Պարզվում է, որ 16-ից 20% Google-ի որոնողական համակարգում հարցումների 16-ից 20% առհասարակ գոյություն չունեցող բառեր են, և նման արտահայտությունների սկզբանը չկան։ Շատ լավ։ Եվ առաջին էլեկտրոնային նամակը ուղարկվել է ամերիկյան ծրագրավորող Ray Tomlinson-ի կողմից 1971 թվականին, նա ինքն իրեն հաղորդագրություններ էր ուղարկում։ Կարո՞ղ ես Facebook-ով դու քեզ հաղորդագրություն ուղարկել։ Չեմ փորձել։ Ես քեզ անպայման կասեմ։ Այո։ Այո, ով գրեց։ Չէ, վայ, ես եմ։ Ելեցնես դու քեզ գրել։ Բայց մի քիչ արհեստական կլինի, կարծում եմ, մաղթում ենք, որ այսօր ձեր օրը սկսվի միայն բարձր տրամադրությամբ, ստանաք լավ զանգեր, լավ հաղորդագրություններ, լավ մարդկանց հանդիպեք ու հիշեք, որ ամեն ինչ լավ է սկսվում հենց այն պահից, երբ որ մտածում եք, որ ամեն ինչ լավ է, հարգելի բարեկամներ։ Մնացեք մեզ հետ, բարի ու ջերմ առավոտ բոլորիդ։Սիրելի հեռուստատեսողներ, մենք արդեն տաղավարում ենք, ասում ենք բարի լույս, ովքեր հենց նոր միացան, այսպես մեկ գավաթ սուրճի ներքո, և սիրելի բարեկամներ, խոսելու ենք հենց այդ սուրճի մասին։ Եվ այսպես բնական աղացած սուրճի մասին ենք խոսելու։ Այն մարդիկ, ովքեր նախընտրում են ըմպել թունդ բնական տաք սուրճ, այսպես հետաքրքիր բնավորության տեր անձնավորություններ են հանդիսանում փաստորեն, նրանք բավականին կտրուկ չկշկնվող յուրահատուկ բնավորություն ունեցող մարդիկ են, և նաև աչքի են ընկնում ուժեղ բնավորությամբ, միա
միաժամանակ վախենում են պատասխանատվություն կրելուց եւ կարեւոր որոշումներ կայացնելուց։ Հիմնաստակ։ Այո, հիմնականում տակ եմ նախընտրում։ Որպես կանոն, հարգելի բարեկամներ, տակ ըմպելիքների սիրահարները վառ անհատականություններ են, բայց եւ միևնույն ժամանակ նրանց ամենակարևոր հատկանիշը գիտեք որն է, որ դժվար են կողմնորոշվում։ Կանոն, բան դժվար է կողմնորոշվում այս կամ այն հարցում։ Այո։ Շտապողականություն չես ցուցում։ Չէ։ Այս մարդիկ կարողանում են նվիրվել, այս մարդիկ սիրել եւ սիրվել։ Եվ կարող են դառնալ անփոխարինելի ընկերներ, հասկացանք։ Պատրաստ են նույնիսկ հանուն ընկերների գնալ որոշակի զիջումների, երբեմն կորցնելով սեփական գլուխը։ Սա ի՞նչ պատաներ ասացի, վերջին տողը ջնջիր։ Այո, կհանենք։ Այ անհայտ հաճախակի այդ նվիրվածությունը պետք է լինել այն մարդկանց նկատմամբ, որ իսկապես արժան։ Կնվիրվեն քեզ ու դու հաստատ գլուխդ չես կորցնի այդ։ Դա կմբելիքի սիրահարները աշխատասեր են, հարգելի բարեկամներ, նվիրված ու իսկապես հանդուրժող ընկերներ են, այնպես որ տակ ըմբելիք, տակ սուրճ լինի, տակ կաթ լինի, տակ հյութ լինի անգամ։ Ուրեմն դուք իսկապես աշխատասեր մարդիկ եք, չգիտեմ դա ինչի հետ է ասոցացվում, երևի շտապում են միանգամից, չէ՞։ Այո։ Իթեպե այս պայն առաջ հարկենք վարսել, որից հետո կիմանանք թե առհասարակ լուծվող եւ կաթով շաքարավազով ու բնական սուրճի սիրահարները ուտիամբ ինչպիսին են, ես հաջորդիվ եմ։ Դուք էլ մնացեք մեզ հետ։ Ելի հեռուստադիտողներ, դիտողներ, մենք արդեն տաղավարում ենք եւ հիշեցնենք, որ խոսում ենք բոլորիս կողմից շատ սիրված սուրճի մասին, այսպես սուրճի տեսակների մասին եւ ինչ սուրճ են նախընտրում մարդիկ եւ ինչ բնավորություն ունեն այդպիսի մարդիկ եւ այսպես կաթով շաքարավազով բնական սուրճ։ Բացի կաթից եւ շաքարավազից այդ սուրճի մեջ կարող ենք ավելացնել համեմունքներ, մրգահյութ կամ մի փոքր լիկյոր։ Ասում են, որ այսպիսի սուրճ նախընտրող մարդիկ բնավորությամբ շատ ազատ են, հետաքրքրասեր, անհետ պատկերացում ես ալկոհոլի պարունակությունը, դե բնականաբար պետք է որ այդ մարդուն բավականին աշխույժ դարձնի եւ ասում որ աշխատանքի վայրում նման մարդիկ բավականին աշխույժ են, հետաքրքիր եւ ասում են որ շփվեք այդպիսի ալկոհոլային մարդկանց հետ եւ օրն էլ կսկսի շատ հետաքրքիր։ Այսինքն հիմա պետք է փնտրեք առավոտը սկսելու համար որևէ մեկին, հարգելի բարեկամներով, սուրճի մեջ մի քանի կաթիլ կոնյակի ավելացնում փոստրան։ Փորձել ես անել։ Ոչ, չեմ սիրում։ Ես նույնպես չեմ պատկերացնում սուրճի այդ բույրը կոնյակով համեմատ։ Լուծվող սուրճի սիրահարների մասին եմ ուզում այս պահին խոսել, հարգելի բարեկամներ։ Լուծվող սուրճը իհարկե պատրաստման շատ արագ եւ խմողին էլ թույլ է տալիս ժամանակ խնայել, հարգելիներ։ Այս ըմպելիքի սիրահարներն աշխատասեր են եւ ընկերական հարաբերություններում հանդուրժող են ու ոչ կոնֆլիկտային։ Եվ շրջապատող մարդկանց հետ կարողանում են գտնել բոլոր շփման եզրերը եւ սիրում են հաստատել նոր ծանոթություններ, բարի, կենսուրախ, ակտիվ մարդիկ են։ Նրանք սիրում են իրենց նպատակին հասնել անպայման եւ հասնում են ամեն գնով։ Ահա թե ինչպիսին են լուծվող սուրճի սիրահարները, կարծում եմ նրանք քիչ չեն։ Այո, սիրելի հեռուստադիտողներ, եղեք կենսուրախ, եղեք բարձր դրամատրությամբ, տեսնենք ինչ առաջարկում է ռեժիսորը։ Հեռու չենք գնում, որտեղ 27 վերադառնում ենք տաղավաշուտ։ Ուրեմն ինչ սուրճի մասին, այս ընթացքում ես էլ սուրճի չէի հրաժարվի, բայց դե եթերը կհամբերեմ։ Հայերի հեռուստադիտողներ, բարի լույս, շատ լավ որ բարձր տրամադրություն բոլոր նրանց, ովքեր այս պահին մեզ դիտում են on-line հարթակում 3w.fortuna.tv.am եւ իհարկե YouTube-ի մեջ YouTube Fortuna 1TV։ Կանեն տաղավարում են ողջույն գանեն։ Ողջույն սիրելիներ։ Ինչպես ես։ Շատ լավ չկա քո կյանքում։ Նորություն, փոփոխություն։ Ամառը։ Ի՞նչ է որ դու այս ամառ որոշել ես գնալ։ Չէ, հիմա որտեղ ասեմ, գովաստ կլինի, արի չասեմ։ Այո։ Գանը ինչի մասին ենք այսօր խոսելու։ Այսօր խոսելու ենք Քացախի մասին։ Օյ, ճիշտ է, Քացախով շփվեք, որպեսզի ամառը բոլորը ձեզ ձեզնից խուսափեն։ Ինչ քան դաժան որոշում կայացրեց իր Գանի ջան, ինչ փոխվեց քո կյանքում, որ այդքան դա։ Երևի թե արդեն փոխվել է, հա։ Դրա համար եմ Քացախից խոսում։ Այո։ Չէ, այնուամենայնիվ ասեմ, որ խոհանոցում շատ են օգտագործում Քացախ, իհարկե ես թվում եմ այդ ջան, դու ես օգտագործում, արի, դու ես օգտագործում, հատկապես սոուսների եւ մարինադների մեջ։ Մարդիկ կան դիետաների մեջ, ամեն օր Քացախ եմ ունի եւ Քացախ իրենց կյանքի նպատակն է դարձել։ Բայց վտանգավոր է, իհարկե վտանգավոր։
Ասեմ, որ սկսեմ սկզբից, խոհանում են։ Այո, ասեմ, որ խոհանոցում, ինչպես նաև առողջական ինչ-որ միտումներով օգտագործում են կացախ, խոհանոցում սոուսների, մարինադների եւ այլ իհարկե ճաշատեսակների բաղադրության մեջ են մտնում կացախը, բայց այն չպետք է շահագործել, հատկապես մանկական սնունդներում եւ դիետիկ սնունդներում։ Մանկական պետք է բացառել ոչ միայն։ Այո, անգամ պետք է բաց առել, եթե օգտագործում են, անգամ եթե օգտագործում են, շատ քիչ պետք է օգտագործեն։ Ասեմ, որ կացախը օգտակար է ոչ միայն խոհանոցում, այլ նաև մեր ընդհանրապես կենցաղում շատ օգտակար է։ Օրինակ, մեր մայրիկները, չէ, հատկապես երակներ շատ են ունենում, երակներին շատ է օգտակար կացախը, առավոտյան եւ երեկոյան ոտքերը շփել կացախով։ Ինչպես նաև հատկապես այս օրերին, ամռան օրերին շատ են, չէ, մոծակները խայթում եւ թունավոր մոծակները, որպես իրենց աստեցությունը չունենան մեր օրգանիզմի վրա։ Կացախ տանենք նրանց։ Այո, պետք է, եթե կծում են, կարող եք կացախ քսել, ինչպես նաև մեր հին տատիկների հին բաղադրատոմսերից կարելի օգտվել, այսինքն նույնիսկ մածունը որը շատ օգտագործում են, օգտակար է, բայց կացախը չգիտեի։ Ահա, կացախը շատ օգտակար է։ Էլ ինչ չգիտես, Անիջան։ Այո, օրինակ չգիտեի, որ դա երակների համար նույնպես։ Իսկ ինչ գիտեիր, Անիջան։ Իսկ մոտակները քեզ շատ են գծում, Անիջան։ Այո։ Անիջան, որ սկսում են գծել։ Էլ հարց չի տալիս Անահիտը։ Բերժրացիր։ Ահա, ուրեմն ասեմ, որ կարող ենք մենք նաև տնային պայմաններում կացախ պատրաստել, օրինակ անում են, չէ, շատ հաճախ տեսնում ենք, որ սպիրտից են ստանում կացախ, խաղողի գինուց են ստանում կացախ, ինչը շատ օգտակար է։ Նաև կարող ենք անուշահոտ կացախ ստանալ տնային պայմաններում, պետք է ընդհանրապես կացախին կիտրոնի հյութ, կարող ենք ավելացնել անգամ սև հաղարջ եւ նեխուր կարելի է օգտագործել։ Ես գացել եմ, որ դու նեխուրի նկատմամբ հատուկ ուշադրություն ես դարձրել։ Դապնու տերևը նույնպես անուշահոտության համար կարելի է օգտագործել, այնուհետև կարելի է 15 օր պահել փակտարայի մեջ, քամել եւ այնուհետև օգտագործել հատկապես աղցանների մեջ։ Իմացանք։ Հետաքրքիր էր, ինչ խոսք հետաքրքիր էր, փաստորեն կացախը ոչ միայն օգտակար է ախորժակի լավացման, այդ ամեն դեպքում ախորժակ բացող հատկություն ունի, ոչ միայն օգնում է, որ դիետաներ ունենաք, ձեռքի բերեք դիետաների լավագույն տարբերակ են ասում, բայց իհարկե վատագույնն է սկզբանե, որովհետև այն չի կարող տավաստություն թողնել, բայց գլխավորն այն է, որ անոթների հետ կապված ճիշտ ուղղություն ստանում է եւ մարդիկ երակային խնդիրներ չեն ունենում։ Այո, այո, ամեն դեպքում պետք է օգտագործել չափավոր հեռուստատողներ։ Իհարկե, ես մաղթում եմ ամառային տրամադրություն, ոչ թե կացախային։ Այսինքն, եթե որոշեք գնալ Հայաստանը, վերցրեք ձեզ այդ 7%։ Ես ինձ տատին է 7 տարա կացախ։ Շնորհակալություն գանեմ։ Քանի որ այս եթերաշրջանում ենք արդեն վերջին անգամ ենք եթերում զրուցում, դու կարող ես մեր հեռուստադիտողներին մաղթել ամառային, չգիտեմ, հաճելի կացախային տրամադրություն։ Նույնիսկ դա կարող ես ասել։ Անկախ ամեն ինչից, թե մենք ինչ ենք օրվա մեջ օգտագործում, ինչի հանդեպ սեր ունենք եւ ինչի չենք սիրում, ցանկանում եմ, որպեսզի ամառը լինի գունեղ, առողջ եւ երջանիկ ամառ թող լինի։ Թող լինի։ Իսկ դուք մնացեք մեզ հետ, որովհետև հետաքրքիրը արթևում է Ապրիանին։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք արդեն տաղավարում ենք, ձեզ նորից ասում ենք բարի լույս, մենք արդեն հյուրասրահում ենք, հյուրընկալել ենք մեր հյուրերին եւ այսպես Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսանի Վանաձորի մասնաճյուղի ուսուցչի նախագահ Դավիթ Խարաձյանին, բարի լույս Դավիթ։ Եվ իհարկե Հայաստանի երիտասարդական հիմնադրամի Լոռու ազգային համակարգով Վահե Դոխոյանին, բարի առավոտ ձեզ։ Բարի ձեզ։ Ոնց եք։ Լավ։ Ինչպես եք ձեզ զգում 47-րդ անգամ մեջ տաղավարում։ Իհարկե Դավիթ առաջին անգամ, բայց դու 47-րդ։ 47-րդ հաղորդաշարին, թե ես 47-րդ անգամ։ Դու 47-րդ անգամ այս տաղավարում եք։ 47։ Դե 7 կողքի ավելացրել եմ։ Շատ լավ, իմ ամենահարազատ ստուդիայում, իմ ամենահարազատ մարդկանց հետ, ամենաջերմ ու բաց զրույցում, ինչպես կարող մարդ իրեն լավ չզգալ։ Շնորհակալություն։ Այս անգամ մենք
ընդհանրացնելով այն ամենը, ինչի այս ընթացքում այլ երիտասարդական հիմնադրամը, իհարկե Լորեցի երիտասարդների հետ միասին, ինչ ծրագրեր են արվել, ինչ ձեռքբերումներ նոր, որոնց մասին անպայման ուզում եք կիսվել մեզ հետ։ Մեր վերջին հաղորդաշարից հետո ծրագրերը իհարկե բազմազան են եղել և դժվար թե մեր եթերաժամը բավականացնի, որպեսզի մենք խոսենք բոլորի մասին, բայց մենք ինչպես միշտ շեշտադրել ենք մեր ավանդական ազգային, ուրեմն տոնացույցով նախատեսված տոները, որոնք միշտ նշում ենք մեր շուկով և մասսայական, և ավելացրել ենք մեր կամավորների թիվը, ավելացրել ենք մեր ժամանցային ծրագրերը։ Ազգային խաղերը ևս կայացան, և այս անգամ կայացան Ստեփան Ավան, Լորի Բերդում։ Ոնց անցան։ Ազգային խաղերը այս տարի արդեն կայացավ 3-րդ անգամ, և միշտ նախորդ տարիներին մենք անց էինք կացնում Վանաձորում, և այս տարի մենք որոշել ենք, նախ որ կենտրոնը մարզային է, մենք որոշել ենք դուրս գալ մարզ կենտրոնի սահմաններից և միջոցառումները իրականացնել մարզի այլ քաղաքներում ևս։ Եվ ինչու ընտրվեց Ստեփան Ավանը, որովհետև Ստեփան Ավանը բոլորիս է հայտնի, որ ճանաչվել է 15 թվականի երիտասարդության մայրաքաղաք, ունի շատ ակտիվ երիտասարդություն, և որոշեցինք համատեղ այս խորագրի շրջանակներում միջոցառումը կազմակերպել, ուրեմն Լորի Բերդում։ Եվ Լորի Բերդի տարածքն էլ պատահական չէր ընտրված, և որ մենք ասում ենք ազգային խաղեր, նաև փորձում ենք վերադառնալ դեպի ազգային ակունքներ, իսկ դուք գիտեք, որ Լորի Բերդը, որը հիմնադրել է Դավիթ Անհողինը, որտեղից ձևավորվել է նաև Լորու մարզը, և քանի որ մենք լորեցիներ ենք և մեր ազգային խաղերը անց էին կացնելու Լորիում, այս առումով տրամաբանական էր, որ պետք է անցկացնենք Լորի Բերդի տարածքը։ Այ Դավիթ, ձեր գործունեության մասին մի փոքր խոսեք, այ նախագահ եք ուս խորհրդի, ինչքան ժամանակ է, որ նախագահ եք, մի քիչ գործունեության մասին պատմեք։ 2 տարի նախագահում եմ Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի և Անձորի մասնաճյուղ ուսումնական խորհուրդը։ Մեր գործունեությունը լայնացավ վրա և բուհի ներսում և բուհից դուրս։ Համագործակցում ենք Հայաստանի հեստական հիմնադրամի Լորու մարզային կենտրոնի հետ և մասնակցում ենք իրենց կողմից կազմակերպված միջոցառումներից և նաև իրար միասին կազմակերպում ենք միջոցառումներ։ Լավ են աշխատում ձեզ հետ, Դավիթյան։ Հա, շատ լավ։ Ես պրովոկացիոն հարցեր եմ ուզում նաև։ Ես ուզում եմ նաև համագործակցության մասին, հա ինչպես են մարդիկ հայտնվում ձեր շրջանակներում, չէ, նկատի ունեմ, կենտրոնի հետ ինչպես են ձեռք բերվում համագործակցության ուղիները, ծրագրերն ինչպես են արվում, և արդյոք նա ով ուղղակի ուսանող է, բայց ոչ ձեր հետ համագործակցող կարող է։ Ես կփորձեմ կարճ լինել, նախ ասեմ, մեր գործունեության շրջանակներում հիմնադրամը ունի հետևյալ կարգախոսը, աշխատում է երիտասարդի պահանջով, երիտասարդի համար և կանգնած է իր երիտասարդի թիկունքին։ Այս առումով մենք հասկանում ենք, որ երիտասարդական հիմնադրամը ստեղծված է երիտասարդի համար հոգալու տարբեր խնդիրներ։ Մենք համագործակցում ենք նաև հասարակական կազմակերպությունների հետ, բայց մեկ այլ ֆորմատով, երիտասարդական հիմնադրամը որպես նախագահի դրամաշնորային ծրագրի գործընկեր կազմակերպություն, ուրեմն իրականացնում է հասարակական կազմակերպությունների համար դրամաշնորային ծրագրեր, նշված ոլորտներով և այլն։ Իսկ առհասարակ որպես ժամանցային և ամենօրյա, մենք հասարակական կազմակերպությունների հետ այդքան էլ չենք համագործակցում, ինչի համար, որովհետև նրանք չունեն այդ խնդիրը, չունեն ժամանցի և հենց իրենք ակտիվ են և ունեն իրավական, իրավաբանական անձի կարգավիճակ և իրենք կարող են կազմակերպել հենց իրենց և հենց գործունեության իրենց նպատակն է դա։ Ամենօրյա աշխատանքը մենք կազմակերպում ենք Վանաձորում գործող թվով 13 ուսանողական խորհուրդների և թվով 7 աշակերտական խորհուրդների հետ, որոնք ավակ և հիմնական դպրոցնի բարձր դասարանցիներ են։ Աշակերտական խորհուրդներն էլ ինչի համար են ընտրված, որովհետև նաև մենք հասկացել ենք, որ եթե մենք համագործակցում ենք քոլեջների հետ, որտեղ կարող են սովորել 16-17 տարեկան ուսանողներ, մենք ունենք դպրոցներ, որ կան 17-18 տարեկան աշակերտներ և աշակերտական խորհուրդներ։ Նրանց համար իրականացնում ենք բազմաթիվ ծրագրեր։ Նախ նրանք մասնակցում են մեր կողմից կազմակերպված ծրագրերին, ապա մենք նրանց կողմից կազմակերպված ծրագրերին աջակցում ենք
որոշ դեպքերում նյութական, որոշ դեպքերում ուրեմն ռեսուրսների, որոշ դեպքերում զուտ կազմակերպչական առումով։ Պետական բուհերի ուսանողական խորհուրդների հետ իրականացնում ենք դրամաշնորային ծրագրեր։ Ազգային պոլիտեխնիկական ուրեմն համալսարանի վանձորի մասնաճյուղի հետ մենք արդեն իրականացրել ենք ուսխորհրդի գույքի վերազինման ծրագիր մոտ 600 000 դրամի սահմաններում, որպես մեր հետ համագործակցող ամենաակտիվներից մեկը ուսխորհուրդ, մենք հասկացանք, որ նրանց գործունեությունը ավելի խթանելու, ավելի զարգացնելու համար պետք է այդ ծրագիրը միասին իրականացրեցինք։ Այսինքն բացի ժամանցային, բացի ակտիվության երիտասարդներին, այլ զուգահեռ հենց երիտասարդների ապահովվածության խնդիրն է։ Միանշանակ, նախ ասում եմ ուսխորհուրդների, օրինակ մանկավարժական հիմա համալսարանը, Վանձորի պետական համալսարանը, մենք այս անգամ արդեն երկրորդ ծրագիրն ենք իրականացնում նրանց հանգստի գոտու համար, որպեսզի ավելի շատ ուսանողներ հնարություն ունենան հանգստանալու, մենք նրանց տրամադրել ենք, օրինակ անցած տարի 700 000 դրամի մահճակալներ և կողապահարաններ։ Երիտասարդական հիմնադրամ իրականացնում է նաև, դուք լավ գիտեք, որ առաջին կուրսեցիների ստացիոնար ուսուցման, ուրեմն անապահով ուսանողների և գերազանց սովորող ուսանողների համար փոխատուցում է ուսման վարձ 80 000-ական դրամով։ Սահմանամերձ գյուղերում սովորող ուսանողների ուսման վարձերը փոխատուցում են ամբողջ չափով։ Միջև 4-րդ կուրս սովորող ստացիոնար կրկին սովորող ուսանողների, որոնք ունեն 2 երեխա, ուսման վարձը փոխատուցում է ամբողջովին։ Շատ լավ։ Այսօր երիտասարդներին ինչ ակտիվության գոտիներ են պակասում, որքանով ես դու ակտիվ երիտասարդ։ Վերց սկսենք քեզանից ու հետո նաև քո հասակակիցներով անդրադառնանք։ Նկատում ունեք բուհերին դուրս, թե բուհերից դուրս։ Եվ բուհերին ներսում, եւ բուհերից դուրս։ Իմ կարծիքով ակտիվության ինչ-որ չափով խնդիր կա, բայց եթե համատեսում անենք, իմ կարծիքով երիտասարդները արդեն ակտիվանում են։ Բուհի ներսում ես ուսանական խորհրդի առումով ասեմ, մենք գործունեություն ենք իրականացնում, որ ուսանողներն ակտիվանան։ Պարբերաբար կազմակերպում ենք տարատեսակ միջոցառումներ, սպորտային, ինտելեկտուալ, մշակութային և այլն, որոնց փորձում ենք ակտիվացնել ուսանողներին։ Նաև փորձում ենք այնպիսի միջոցառումներ անենք, որոնք կհետաքրքրի ուսանողության մեծ ամասնությանը, և իմ կարծիքով դրանք կնպաստի ուսանողների ակտիվացմանը։ Այ Դավիթ, մի փոքր խոսեք ուսանողների հետաքրքրությունների մասին, ինչ խնդիրներ են առաջ բերվում այդ ժամանակատվածում, ինչի վրա եք ավելի շատ կենտրոնանում, ինչ գործունեություն է։ Կոնկրետ մեր բույ ուսանողությանը հիմնականում հետաքրքրվում է սպորտային և ինտելեկտուալ միջոցառումները, օրինակ քանի որ պրոտեխնիկական բուհ ենք, մշակութային միջոցառումների նկատմամբ հետաքրքրությունը շատ ցածր է, և այդ առումով մի քիչ դժվարանում ենք կազմակերպել և իրենց ներգրավել այդ միջոցառումներին, բայց սպորտային և ինտելեկտուալ միջոցառումներին շատ ակտիվ մասնակցում ենք։ Տարիների ընթացքում ուսանողների հետաքրքրությունը մասնակցելու այս կամ այն ծրագրերին աճում է, թե նվազում։ Իհարկե աճում է, և կա մի հետաքրքիր բան, երբ որ դու փորձում ես ժամանցայինից դուրս կազմակերպել ինչ-որ ծրագիր միջոցառում, որ ունի լուրջ բնույթ կամ դաստիարակչական բնույթ կամ խորագիր, չգիտեմ, դա կարող է լինել հոգևորականի հետ հանդիպում, կարող է լինել ինչ-որ հարցի շուրջ սեմինար, նման դեպքերում նախկինում երիտասարդների կողմից պասիվություն էր նկատվում։ Բնական է, երիտասարդին ավելի շատ հետաքրքրում է ժամանցը։ Եվ մենք հասկանալով խնդիրը, ուսումնասիրելով, մենք ժամանցը համեմել ենք լուրջ միջոցառումների հետ։ Այսինքն մենք կարող ենք հոգևորականի հետ հանդիպման ժամանակ ոչ թե լսենք, թե ինչ է խոսում հոգևորականը, այլ մենք ընտրենք թեման, ինչ է հետաքրքիր երիտասարդին, որպեսզի հոգևորականը խոսի ինչի մասին։ Օրինակ, մենք ունենում ենք թեմաներ, նախապես հոգևորականների հետ հանդիպման ունենք հոգևոր ակումբ, Տերվանի հետ համագործակցելով մենք այցելում ենք տարբեր ուսանողական խորհուրդներ, աշակերտական խորհուրդներ, կազմակերպում հանդիպումներ, նախապես ճշտում ենք թեման, օրինակ երիտասարդը ասում է, մենք ուզում ենք խոսել սիրո մասին, հոգևորականը բացատրում է, սերը քանի տեսակ է լինում, սեր առ Աստված, սեր առ երկիր, մի խոսքով սենց, այսպիսի տարբեր-տարբեր թեմաներ կամ լուրջ սեմինարների ժամանակ ինչ-որ հետաքրքիր խաղեր ենք անցկացնում, որպեսզի ամեն դեպքում երիտասարդին հետաքրքրի։ Իսկ երբ որ նման կերպով արդեն գրավում ես երիտասարդին, երիտասարդը հասկանում է, որ ժամանցը ժամանց, բայց դու նաև փորձում ես
տալ այն գիտելիքը, տալ այն փորձը, որը դու ունես, որ հաստատ անկախ նրանից, թե ինքը ինչով կզբաղվի կյանքում, իրեն պետք է գալու։ Բողոքներ երիտասարդների կողմից լինում են։ Անկեղծ ասած, ինձ կոնկրետ չի հասել։ Գուցե միջնորդներով չի հասնում։ Միգուցե տարբեր տեղեր խոսեն, բողոքեն։ Բողոքը ասեմ ես հիմնականում։ Բողոքի նկատի ունեմ, որ չկա այս, լավ կլիներ, որ լիներ այն, չեմ ասում, ասենք բողոքը։ Գիտեք ինչ, ով ուզում է, ով փնտրում է, նա գտնում է։ Միանշանակ։ Եվ այսօր տարբեր տեղերով, օղակներով կա այդ հնարավորություն հատկապես։ Իմ ուսանողական տարիներին չկար նման հնարավորություն, մենք չգիտենք ինչ է հանգստի ծրագիրը, մենք չգիտենք ինչ է ժամանցը։ Ես էլ եմ եղել ուսուցչի նախագահ և մեր փոքրիկ ուժերով ինչ-որ մի քանի բան սենց կազմակերպում ենք։ Հիմա ով փնտրում է, նա գտնում է, իսկ ով չի ուզում փնտրել, նա միանշանակ ունի հազար ու մի առիթ քննադատելու։ Եվ հենց Գարեգին Նժդեն է ասել, որ ուրեմն ով ուզում է աշխատել, ով ուզում է ինչ-որ բան գտնել, ունի հազար հնարավորություն, ով չի ուզում, ունի հազար պատճառ։ Ճիշտ է, առաջիկա անելիքները, հնարավորությունները, որոնք կտակ երիտասարդներին, ինչ ծրագրեր կան առաջիկա։ Առաջիկայում երիտասարդական հիմնադրամը պատրաստվում է ոչ թե միայն մարզային կենտրոնը, այլ ամբողջ հիմնադրամը իր 10 մարզային կենտրոններով, իր Երևանյան գրասենյակով պատրաստում է տարեկան իր ամենամեծ ծրագրին՝ բազե համահայկական խաղերին։ Եվ Լորին այս առումով ևս շատ լուրջ պատրաստվում է։ Ես պետք է նշեմ, որ ի պատիվ Լորու մարզպետի, որի ուշադրությունը, հսկողությունը, ճանաչավությունը Լորու ջոկատի կազմման ընթացքին հետևելու եւ այլ նեսարումներով, մենք կարողացել ենք արձանագրել նախորդ 3 տարիներում Լորու ջոկատը, ուրեմն ամբողջ բազայում դարձել է լավագույն, անընդմեջ 3 տարի։ Ինչո՞ւ անգամ։ Որը քախոսը Լորին կզորի։ Լորին կզորի, հաջորդ տարվա քախոսը մենք մի ընտանիք ենք։ Այո, դնալը միշտ։ Եվ երբեմն կատակով մենք էլ ենք ասում, երբ որ երիտասարդական հիմնադրամից ներկայացիչներ լինում են շատ հարգելի հեռուստատի տողներ, ես պատմում եմ, էլի մի պահ։ Մենք ասում ենք, որ մենք մի ընտանիք ենք, այնպես որ մենք սպասում ենք, որ դարձյալ հաղթանակներ նորանոր նվաճումներով հետ է գալու, երբ ենք գնում, երբ եք պատրաստվում։ Ջոկատը կկազմավորվի մինչև հուլիսի 20-ը։ Այո, շատ լուրջ ենք հետևում այս process-ին, և ասեմ նաև, որ նախորդ տարիներին, եթե հայտերի գերակշիռ մասը լինում էր Վանաձորից, այս անգամ մենք զարմանալիորեն մեծ քանակությամբ հայտեր ունենք Ալավերտուց, Սպիտակից, արդեն Ստեփանավանից, և մարզպետի խիստ հանձնարարականն է, որպեսզի ջոկատի կազման գործընթացը լինի խիստ անաչառ, և նախորդ տարիներին այս հենց անաչառությունը ապահովելով է, որ դարձել ենք լավագույնը։ Այս տարի ևս լուրջ ենք պատրաստվում, և բազե ջոկատը ծաղկաձոր կմեկնի Լորու բազեն, կմեկնի օգոստոսի 17-ին։ Կես կատակ, ես լուրջ ծանոթ խնամի բարեկամ չի ընդունվել, միանշանակ, միանշանակ, ինչպես բոլոր տարիներին չի եղել և չի լինելու, որովհետև մենք փառք Աստծո ունենք այդ հնարավորությունը, և հիմնադրամը, և այլ օղակներով մենք մեր երիտասարդի և ուսանողին կարողանում ենք ուղարկել տարբեր հանգստի ծրագրեր, թե ծաղկաձորում, թե այլ հանգստի գոտիներում, և սա մարզը ներկայացնելու լավագույն հնարավորությունը, և այստեղ չեմ կարծում, որ պետք են ծանոթ, պետք են ծանոթ բարեկամ։ Եվ կամաց-կամաց փակենք եթերաժամը, քանի որ ռեժիսորը մի քիչ վատն է, չունի էլի երիտասարդական հիմնադրամի հետ։ Դավիթյան, ձեր խոսքը ձեր համակուրսեցիներին, նրանց ում հետ որ աշխատում եք, թե երիտասարդական հիմնադրամի կազմում, թե կազմից դուրս, խնդրեմ տեսախցիկն է ձերն։ Երիտասարդներին ամենակարևորը, վերաբերում եմ մեր բուհի երիտասարդներին, որ ամենակարևորը լավ սովորեն և ակտիվ լինեն, իսկ ինչը վերաբերում է բուհի դուրս երիտասարդներին, շատ մեծ հնարավորություններ կա երիտասարդների համար և իրենց ու ավելի հետաքրքիր դարձնելու համար, և տատեսակ հնարավորություններ կա գիտելիքներ զարգացնելու, հմտություններ և այլն, և երիտասարդական հիմնադրամը մեծ հնարավորություն է տալիս երիտասարդներին, և ես մաղթում եմ, որ և նաև նրանք ակտիվ լինեն և օգտվեին երիտասարդական հիմնադրամի հնարավորություններից։ Իսկ դուք ինչ մաղթեք այսպես ամփոփիչ։ Ես նախ մեր երիտասարդներին ուզում եմ շնորհակալություն հայտնել,
որ մեր փոքր աշխատանքը ավելի ուժճացված եւ չափազանցնում են եւ շնորհակալություն հայտնում։ Գիտեմ, որ փոքր, որովհետեւ պահանջները ավելի շատ են, երբեմն մեր հնարավորություններն ու ժամանակն ու ռեսուրսը ավելի փոքր։ Երիտասարդը մեզ շատ երախտապարտ է, մեզնից շնորհակալ, եւ դա մեզ ուժ է տալիս, դա մեզ լրացուցիչ ստիմուլ է տալիս, որպեսզի մենք ավելի լավ աշխատենք եւ ավելի պարտավորվենք։ Ես շնորհակալ եմ մեր շնորհակալ երիտասարդից եւ մեր երիտասարդին ասում եմ. Անձամբ ես եւ երիտասարդական հիմնադրամը միշտ կանգնած է ձեր թիկունքին, ցանկացած հարցով։ Եղեք այնպես, ինչպեսին կաք, եղեք ակտիվ, ես ձեզ շատ եմ սիրում։ Լսեցիք, հարգելի երիտասարդներ, իսկ ես ուզում եմ տվյալ հարցով արդեն եզրափակենք եթերաժամը, քանի որ այսօր եթերաշրջանի վերջին հյուրերն եք դուք։ Ես գիտեմ, որ դուք վատ սենյակը շատ եք սիրում, բայց ուզում եմ ձեր կարծիքը ասեք մեր հաղորդման մասին, արդյոք կսպասեք նոր եթերաժամում, թե հը։ Ես կսպասեմ, բայց ես միշտ հետևում եմ ձեր եթերաշրջանին ու փոքրինչ վիրավորված եմ ձեզնից։ Ինչու՞ բանդ։ Որտեղ ես նկատել եմ, եղել են տարբեր հյուրեր, որոնց օրինակ սուրճ եք հյուրասիրել։ Հենց եթերի ժամանակ։ Ճիշտ է։ Ինձ ոչ մի բան ոչ մի անգամ չեք հյուրասիրել։ Դա ճիշտ է, որ դուք ամանորին գնում եք ամենամոտ բարեկամի տուն, ամենավերջինը։ Դա ասոցացվում է, էլի, ինձ սուրճի հյութի։ Ամենամոտ բարեկամի տուն, ամենավերջինը։ Ասում եք, բոլորին գնանք, որ չնեղան։ Ես ամենաառաջինը գնում եմ զոհաճի տուն, փաստորեն մոտ բարեկամ չի, որտեղ առաջինն եմ գնում, ես ձեր լոգիկայի։ Դա ժողովրդական ասացվածքն է, լոգիկան գավություն է։ Դե որ ժողովուրդը խոսում են ու ընդունկա։ Իսկ եթե անկեղծ, շնորհակալ եմ բաց սենյակ հաղորդաշարից։ Ինչի համար, որովհետև շատ-շատերից մեր համակարգացիներին, ովքեր ինչ-որ գործունեություն են ծավալում, հնարավորություն են տալիս պատմել գործունեության մասին, հնարավորություն են տալիս իրազեկել բնակիչներին։ Շնորհակալ եմ բաց սենյակին, որ ապահովում է բաց խոսակցություն եւ ջերմ մթնոլորտ, որտեղ հյուրը իրոք իրեն զգում է հենց ձեր ասած ամենամոտ բարեկամի տունը, եւ ես լինեմ առաջինը թե վերջինը, ինձ միշտ հարազատ տեղ է։ Շնորհակալություն ձեզնից, որ մեզ միշտ սպասում եք եւ նման ժպիտներով։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստատեսողներ, լավ է, որ ամեն ինչ լավ է ավարտվում։ Հյուրասրահն էլ ավարտվեց այսքանով, իսկ ձեզ մաղթում ենք իհարկե հաճելի տրամադրություն ու դարձյալ հիշեցնում, որ բաց սենյակի տաղավարում Հայաստանի երիտասարդական հիմնադրամի լոռու մարզային համակարգող Վահե Դոխոյանը եւ Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի Վանաձորի մասնաճյուղի ուսխորհրդի նախագահ Դավիթ Խարատյանն էին ձեզ մաղթում, միայն հաջողություններ։ Բազայից հետո էլ անպայման սպասում ենք շատ հաղթանակներով, մեծ նվաճումներով։ Շնորհակալություն ձեր եթերին, անխափան եթեր, հաջողություններ։ Ստեսցին, շնորհում եմ ձեզ, որովհետև Ֆորտունա եթերը շարունակվում է։ Ասա, ինչպես ես գրում, կասեմ, ինչպիսի մարդ ես դու։ Ձեռագրաբանությունն էլ նմանատիպ ուսումնասիրություններ է անցկացնում, հարգելի հեռուստատեսողներ, եւ մարդու ձեռագրից որոշում, թե նրա խառնվածքը ինչպիսին է, զգայնականությունը ինչպիսին է, եւ սնապսակով ով է ի վերջո։ Անի, դու գրում ես ավելի երկար, սուր, կլոր, ինչպես ես քո ձեռագիրը։ Անի, հիմնականում գրում եմ ավելի փոքրիկ, սուր, ինչ որ, ավելի հիմնականը խոշոր ես գրում։ Չէ, խոշոր չեմ գրում։ Եվ ինչպիսին եմ ես։ Մենք անպայման կպարզենք եւ կպարզենք, թե ինչպիսին եք դուք, հարգելի հեռուստատեսողներ, իհարկե ինքներդ մտածեք, թե ինչպիսի ձեռագիր ունեք, այսինքն գրում եք ավելի խոշոր տարերով, գրում եք ավելի մանր, կլորավուն, սուր, թե թեք-թեք։ Մի խոսքով բոլոր տեսակների մասին անպայման այսօր կխոսենք, եւ կխոսենք նաեւ, թե ինչպես կվարվեք, երբ ձեզ առաջարկեն գրել մի քանի տող։ Կվերցնեք թուղթը, թե միանգամից կշտապեք, որ ձեզ թուղթ տան, սկսած ամենափոքր մանրուկներից, այսպես կարող եմ ասել, եւ արդեն անցնելով առաջ, տեսնենք Անին ինչ է ասում այս ամենի մասին։ Այո, սիրելի բարեկամներ, ասում եմ, որ կախված մարդու հոգեբանական վիճակից, հուզված լինի, թե ուղղակի ինչ որ լավ տրամադրությամբ լինի, ձեռագիրը տարբեր է լինում, սիրելի բարեկամներ։ Այո, ասում են, որ երբ մարդը շատ հուզված է, նա ավելի խոշոր է գրում, եւ քան սովորական տրամադրություն ունեցող մարդը։ Եթե անձն ամեն անգամ տարբեր ձեռագրերով է գրում, սիրելի բարեկամներ, նա խոսում են նրա
գերզգային բնավորության եւ ստեղծագործական հակումների մասին։ Առաջին հերթին ուշադրություն արժանացրեք այն փաստը, թե ինչպես է գրում այդ անձնավորությունը տվյալ տեքստը։ Եթե թղթի վրա կան կեղտաբծեր, թղթի անկյունները ինչ-որ ծամլված վիճակում են, նա խոսում է նրա թափթփված բնավորության, այսպես ասած, ամեն ինչ թեթև նայելու մասին, իսկ եթե տվյալ անձնավորությունը ավելի կոկիկ է, թուղթը ուղիղ այսպես լրիվ հարթ վիճակում է, խոսում է նրա պատասխանատվության, ինչու՞ չէ նաև ինչպես սահուն, այսպես ոչ փոփոխվող բնավորության մասին, կայունության մասին։ Այո։ Հետաքրքիր է, հարգելի հեռուստատեսի տողներ, լուրջ կազմակերպված եւ նպատակասլաց մարդիկ, այո, իսկապես ձգտում են ավելի մաքուր թղթի վրա գրել, վերցնում են նոր թուղթ, գրում, հետո ծալում։ Իսկ եթե թողնում են լուսանցք, ուրեմն նրանք առատաձեռն են, մասնավորապես եթե լայն լուսանցք են թողնում, իսկ եթե ոչ, ուրեմն նրանք ավելի եսասեր են, ավելի էգոիստ մարդիկ են եւ քիչ են մտածում դիմացինի մասին սկզբից իրենց, հետո նոր դիմացինի ամենավերջում անգամ։ Սակայն նման ձեռագիրը նաեւ հակառակ կողմն ունի։ Նրատերը կարող է լինել ոչ միայն առատաձեռն, այլև վատնող։ Սա խոսում է այն մարդկանց մասին, ովքեր բառերը գրում են միմյանցից ավելի հեռու, քան նրանք, ովքեր մոտ-մոտ գրում։ Կարծում եմ հետաքրքիր է հատկապես իմանալ, թե կոնկրետ դուք ինչպես եք գրում եւ ինչպիսին եք դուք ըստ ծրագրաբանության տերմինների եւ ուսումնասիրությունների այս մասին կիմանանք, իհարկե, մեզ շինարար գործընկերներին լսելուց հետո։ Մնացեք մեզ հետ։ Թե ինչպիսի բնավորություն ունեք դուք, հետևում ենք այսպես ծրագրի միջոցով, եւ հետեւյալը, եթե տվյալ անձնավորությունը խոշոր ձեռագիր ունի, ասում են, որ այդպիսի մարդիկ հեշտ են լեզու գտնում ցանկացած մարդկանց հետ եւ բավականին հարթ բնավորություն ունեն, իսկ ավելի մանր ձեռագրով գրող մարդիկ հիմնականում ինքնամփոփ են, սիրելի բարեկամներ, եւ մի քիչ նաեւ գաղտնապահ, սասեր գաղտնապահ, այո, այդպիսի մարդիկ նույնպես հանդիպում են։ Բարի ուժեղ ու խելամիտ մարդկանց տարերը կլոր են, հարգելի բարեկամներ, ուղիղ են և որոշակի թեքություն, բայց թեքություն դեպի աջ։ Ես մի քիչ աջ եմ գրում իմ միջերը։ Հստակ գծերով ձեռագիրը թաքնված է և խոսում է այն մասին, որ լավատես կենսախիտ մարդիկ են և նրանք շրջապատում կարող են իսկական իրարանցում առաջացնել, այո՞։ Կարծում եմ մեր ընկերներն ավելի լավ կասեն և ձեր ընկերներն ավելի լավ կասեն, եթե հատկապես այդպես եք գրում։ Նման մարդիկ հեշտ են ընտելանում տարբեր միջավայրին և շատ հեշտությամբ են շփվում նոր միջավայրում։ Համարեք, որ ձեր բախտը բերել է, եթե ձեր կողքին կան կլոր և իհարկե որոշակի թեքությամբ դեպի աջ գրող մարդիկ։ Այսինքն նրանց մոտ տարերը կարող են նկատվել մանր, բայց միևնույն ժամանակ խոշոր, իսկ ուղղվածությունը անընդհատ փոփոխվում է, ապա վստահ եղեք, որ կենսախիտ մարդկանց հետ անպայման կարելի է ճանապարհ գնալ։ Իսկ հա զգուշավոր եւ կենսախնդիր մարդիկ տողավերջում պարտադիր այսպես իջնում են։ Իսկ եթե նման, այո, իջնում են դեպի երկև, իսկ եթե նման դեպքում տարերը խոշոր չեն եւ տողերի միջև կապ չկա, ապա նման մարդիկ ժլատ են, խնայով եւ նախընտրում են իրենց նկատմամբ ուշադրություն չգրավել։ Շատ, եթե շատ մանր, կոկիկ եւ կարկախապահ այսպես ծառագիր ունի, ոչ միայն գեղեցիկ է, այլ նաեւ գեղագրորեն է արված, ապա նրա տերն առանձնահատուկ հիշաչարությամբ է եւ նախանձով։ Նրանք, այո, նրանք շատ պահանջկոտ են մտերիմների նկատմամբ, անընդհատ սղոցում են շրջապատին եւ շրջապատող հանդիպող մարդկանց գլուխներ։ Նյարդակերներ։ Այո, նյարդային մարդիկ են, եթե նրանց սիրահարված են, ապա հաճախ ամեն ինչ անում են, որպեսզի հասնեն ամեն կերպ իրենց սիրեցյալին։ Նրանց հետ շատ պետք է զգուշ լինել, սիրելի բարեկամներ, քանի որ վրեժխնդրությամբ, այսպես վրեժխնդրությամբ լցվող մարդիկ են այսպիսի մարդիկ։ Իսկ քեն պահում են, ոչ Աստված։ Իմ հարգելի ընկերներ, եթե գրում եք այդպես, այլևս մի շփվեք։ Սա իհարկե կատակ, հարգելի բարեկամներ, չգիտեմ որքանով է ճիշտ, ամեն դեպքում ես որոշակի ընդհանրություն եմ ձեռագրի եւ մարդու տեսակի միջեւ ուսումնասիրելով այս կամ այն էջերում ընթերցելով, կարդալով հասկացել եմ, որ իսկապես կապ կա այնուամենայն։ Չնայած որ այսօր մենք այնպեսի դարում ենք ապրում, որ նույնիսկ բարևը գրում են էլեկտրոնային տարբերակով, չգիտեմ, եւ երբեմն ձեռագիրը հետ է մնում, ուր մնաց թե նամակները գրվեն ձեռագրով, չէ՞։
Բայց իհարկե հաճելի է ձեռագիրը կարդալ եւ անպայման տեսնել նաեւ դիմացին ինչպիսի բնավորություն ունի։ Եվ նույնիսկ ապրումներն են ասում ծրագրաբանները, որ այդպես երևում, այսինքն եթե ավելի արագ են գրում, ավելի անհանգիստ են եւ տարերի թեկությունից ելնելով։ Հարգելի բարեկամներ, իհարկե սա այն թեման է, որի մասին շատ կարող ենք խոսել, բայց քանի որ մենք շատ բոլոր թեմաների մասին չենք կարող խոսել, որովհետեւ մենք ունենք ռեժիսոր, որովհետեւ մենք ունենք եթերաժամ եւ որի սահմանված ժամկետում այս պայն անիմացիոն մուտքն է, ուրեմն հենց այդ ես էլ վարվում ենք անիմացիոն ենք առաջարկում ձեզ եւ իհարկե ասում մնացեք մեզ հետ։ Ես եւ սպասում եմ ձեր ծրագիր նամակներին սիրելի հեռուստատեսողներ ջան։ Հարգելի հեռուստատեսողներ, այսօր մենք եւս մեկ անգամ ուզում ենք ողջունել բոլոր նրանց, ովքեր այս ժամանակաշրջանում բաց սենյակում էին, ովքեր հասկանում, հավատում եւ ընդունում են, որ առավոտը պետք է լուսավոր ստեղծել, առավոտը պետք է անպայման բաց սենյակում սկսել, որովհետեւ այդպիսով մաքրը եւ համեղը եւ սուրճը եւ պարզ տրամադրություն է տիրում իհարկե, եւ ամենակարևորն էլ այն է, որ ֆորտունա մարզայինի հետ էկիսկ այստեղ աշխատում են, որ դուք ունենաք լավ եւ հագեցած տրամադրություն։ Այո, եւ ինչպես մենք այսպես ընկերական շրջապատում, լավ շրջապատում եւ ջեր միջավայրում այսպես սուրճով բարձր տրամադրությամբ սկսում ենք, ուզում ենք որ փոխանցենք այդ բարձր տրամադրությունը նաեւ ձեզ եւ կրկին ասում ենք ձեզ շնորհակալություն։ Եվ ուզում ենք վերջին մասը ամփոփիչ այսպես ասած խոսենք աֆորիզմների մասին, հայտնի գրողների մասին եւ այսպես երջանիկ է նա, ով կարող է հավատարիմ մնալ ինքն իրեն, ասում էր Գագերոնը։ Սանդերսն էլ ասել է, որ երջանկության իսկական արժեքն իմանում են այն ժամանակ, երբ իսկապես այն չկա կողմը։ Ինչպես մարդկանց երջանկությունը, այնպես էլ դժբախտությունը կախված է ոչ միայն արտաքին միջավայրից, այլև յուրաքանչյուր մարդու հոգեվիճակից, ասել է Լորեն Շվուկոն։ Լյուդվիգի խոսքերն էլ այսպիսին են, հարգելի բարեկամներ, երջանկությունը նման է արեկակի, որպեսզի այն իսկապես լիարժեք լինի, պետք է ոչ մի ստվեր չունենա։ Լյութերն ասել է, երջանկությունից մարդիկ ավելի են հիմարանում, քան դժբախտանում, եղեք լավատես և շատ մի։ Կլոդելի խոսքերն էլ հետևյալն են, հարգելինես, երջանկությունից մարդու համար չկա ավելի մեծ երջանկություն, քան ինչ որ բանի լիովին դրվելը։ Հյուգոն ասել է, պարապությունը երեխաների երջանկությունն է և ծերերի դժբախտությունը։ Ուրիշի երջանկությունը մեզ համար չափազանցված է երևում։ Մարդը որքան ավելի երջանիկ է, այնքան ավելի քիչ է ուշադրություն դարձնում իր երջանկությանը, Մորավիայի խոսքերն են։ Շեֆերի խոսքերով էլ եզրափակում եմ ու ասում մեծ բախտավորություն է դժբախտություն չիմանալը։ Ուրախ մարդը ողջ աշխարհին է ուրախ դարձնում եւ սկսում է իր օրը նաեւ ուրախ։ Որքան ավելի երջանիկ է ժամանակը, այնքան այն ավելի կարճ է։ Մեզ համար յուրաքանչյուր ժամանակ, հարգելի հեռուստատեսողներ, երջանիկ է, եթե դուք բաց սենյակում եք, եթե դուք հեռուստաէկրանների այ այդ կողմում եք հետևում, եթե մեզ հետևում եք մեր հաղորդաշարերի YouTube-ի մեր տիրույթում, Fortuna Mike TV-ում online հարթակում 3w.fortunatv.am, մենք ասում ենք շնորհակալություն։ Այո, մենք ձեզ ասում ենք շնորհակալություն, մաղթում ենք ամենալավն ու բարին արևային բարձր տրամադրություն եւ ասում ենք ձեզ հաջողություն։ Ասում ենք, որ այսքանով արդեն Fortuna Լոռու մարզային հեռուստաընկերության բաց սենյակը այս եթերաշրջանը մոտեցրեց իր ավարտին, հարգելի բարեկամներ։ Նոր եթերաշրջանում նորանակ ընկաներ ամեն ինչ նորովի, մենք ձեզ մաղթում ենք հաճելի ամառային հանգիստ, որ իսկապես այդ ամառը լինի ջերմ ոչ միայն ուղղակի արևի առկայությամբ, այլ ձեր ներքին ջերմությամբ լցված լինի եւ բոլորիդ մաղթում ենք միայն լավը, թող ձեր բոլոր նախատեսած անելիքներն ու գործերն անպայման պսակվեն հաջողությամբ։ Մենք կհանդիպենք եթերում, մենք ձեզ սիրում ենք շատ ու ասել եթե ամպի չապ հաջողություն, լավ մնացեք։